ինչպես են հայտնվել այդտեղ, եթե Շիրակում ԱԱԾ-ի պահպանությամբ են իրանք եկել, ԱԱԾ-ականների պահպանությամբ են եկել, ապա Վարդենիսում եկել են առանց որևէ մեկի ուղեկցությամբ, նույն ցինիկ պահվածքը, ասել տեսեք, այն սարում ասկերն է, իմ ասկերն է կանգնած, թփրտաս, մեկը գալու ենք, քիչ է մնացել, սպասում ենք ասեն, որ գանք, դուրս եկեք, գնացեք, սա մեր հողն է։ Ահա խաղաղության օրակարգը Նիկոլի բերած։ Նիկոլը ոչ թե խաղաղություն է բերել, այլ աթոռապաշտության, աթոռապահպանության ամենաստոր խաբեբայությունն է իրականացնում հայ ժողովրդի առաջ հանդեպ։ Ամենաստոր։